Տարատեսակ հանցավոր առարկներ ինքնավնասում հազարավոր խեղված ճակատագրեր։ Այս շղթան կարելի է անվերջ թվարկել։ Գաղտնիք չէ, որ այս ամենի մի մասը թմրամիջոցների օգտագործման հետևանքով են։ Մարդիկ կորցնում են սթափությունը, իսկ ուշքի գալուց հետո հասկանում, որ տեղի է ունեցել անդառնալին։ Ապօրինի թմրաշրջանառությունը և թմրանյութերի օգտագործումը բնակչության առողջության դեմ ուղված հանցագործություններից է։ Ապօրինի թմրաշրջանառության իրավական հետևանքների մասին բազմից ենք խոսել, ներկայացրել ոստիկանության բացահայտումները, պատմել կանխարգելիչ միջոցառումների մասին, այսօր խոսելու ենք դրա վնասակարության մասին։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը արհավիրք է դարձել ողջ աշխարհում, և ցավալի է, որ տարեստարի ընդլայնվում են թմրանյութերի օգտագործման և տարածման սահմանները։ Ըստ համաշխարհային տարեկան հաշվետվության, աշխարհի բնակչության 230-ից 300 միլիոն մարդ իր կյանքում գոնե մեկ անգամ ապօրինաբար օգտագործել է թմրամիջոց, նրանցից շատերը խաբվելով եվրոպեական հաճույքին շարունակում են կործանում տանող ճանապարհը։ Թմրամոլությունը հանգեցնում է օրգանիզմի կենսագործնեության կոպիտ խանգարման, կախվածության և սոցիալական անկման, դեգրադացիայի։ Ոստիկանությունը կրկին հորդորում ու պահանջում է զերծ մնալ թմրանյութերի օգտագործումից և դրանք շրջանառելուց։ Գնահատեք ազատության մեջ ապրելու առողջ և ապահով կյանք ունենալու ձեր իրավունքը։